Նախ եւ առաջ թույլ տվեք ողջունել բոլորին։ Ինչպես գիտեք, հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովը ընտրական օրենսգիր կսահմանադրական օրենքի համաձայն նախընտրական քարոզչության համար սահմանված ժամկետի 10-րդ, 20-րդ, ինչպես նաեւ ընտրությունների ամփոփման համար սահմանված ժամկետից 2 օր առաջ հրապարակում է մշտադիտարկման արդյունքները եւ իր եզրակացությունը տեսալսողական մեդիաճարայությունների կողմից նախընտրական քարոզչության սահմանված կարգի պահպանման վերաբերյալ։ Այս պահին արդեն իսկ հրապարակված են առաջին եւ երկրորդ եզրակացությունները, որոնց դուք կարող եք ծանոթանալ հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովի եւ կենտրոնական ընտրական հանձնաժողովի պաշտոնական կայքերում։ Իսկ վերջնական եզրակացությունը հրապարակվելու է սեպտեմբերի 22-ին։ Ասեմ, որ մշտադիտակման արդյունքները ներառում են տվյալներ անվճար եւ վճարովի կարգով տրամադրված եթերաժամանակի, լրատվական թողարկումներում անդրադարձերի, ինչպես նաեւ այլ հաղորդումներում կատարված անդրադարձերի վերաբերյալ։ Եվ այստեղ շատ կարևոր եմ համարում ընդգծել, որ այլ հաղորդումներում կատարված անդրադարձերի ցուցանիշը ներառում է ոչ միայն դրական, այլ նաեւ բացասական եւ չեզոք անդրադարձերը։ Դեռ վաղ է իհարկե խոսել, արդյոք պահպանվել է հավասարությունը, համաչափությունը լուսաբանման, քանի որ ինչպես ասեցի, վերջնական արդյունքները հրապարակված չեն։ Վաղ է նաև խոսել, արդյոք լրության օրվա կանոնները պահպանվել են, գիտեք, որ 3 եւ այսօր արգելվում է քարոզչություն իրականացնելը։ Այս պահին եւս մշտադիտարկումը շարունակվում է եւ եթե արձանագրվեն խախտման հատկանիշներ, դրանք արդեն իսկ արտոցոլված կլինեն մեր վերջնական եզրակացությունում։ Այս պահի դրությամբ ընտրությունների հետ կապած հարուցվել է 1 վարչական վարույթ հանձնաժողովի նախաձեռնությամբ Մոթիվի Մեդիա Հոլդինգ ՓԲ ընկերության նկատմամբ, դա Նոր Հայաստան տեսալսողական ծրագիրն է։ Վարույթը հարուցվել է տեսալսողական մեդիայի մասին օրենքի 11-րդ հոդվածի առաջին մասի 4-րդ կետի խախտման հատկանիշներով, որի համաձայն նախընտրական քարոզչության հաղորդումները պետք է անընդմեջ ուղեկցվեն նախընտրական քարոզչություն լուսագրով։ Ասեմ, որ հանձնաժողովը իր եզրակացություններում մտահոգություն էր հայտնել ընտրական օրենսգրքի այն նոր լրացման հետ կապված, որը այս ավականընտրություններին առաջին անգամ էր գործում։ Ես ընթերցեմ նորմը։ Երևանի ավականու ընտրություններին մասնակցող կուսակցությունն իրավունք ունի անվճար օգտվելու Հայաստանի Հանրապետությունում հիմնադրված հանրային մուլտիպլեքսի մայրաքաղաքային սփռում ապահովող սլոթի օգտագործման լիցենզիա ունեցող հեռարձակողների եթերաժամից ոչ ավելի քան 15 րոպե։ Ասեմ, որ նախկինում միայն հանրային հեռարձակողի վրա էր դրված պարտավորությունը անվճար եթերաժամանակի տրամադրման, իսկ հանձնաժողովի մտահոգությունը պայմանավորված է նրանով, որ արդեն իսկ լիցենզավորված տեսական մեդիաճարայությունների վրա օրենսդրությամբ դրված է բազում պարտավորություններ, այդ թվում պետական տուրքի վճար, հեռարձակման վճար եւ օրենսդրական պահանջների պահպանման մի շարք պարտավորություններ, որոնք օրեցօր կրճատվող գովազդային եկամուտների եւ դիտելության նվազման պայմաններում էլ ավելի են ազդում տեսալսողական մեդիայի զարգացման եւ բովանդակության որակի վրա։ Պետք է ասեմ, որ մտահոգության տեղի էր տվել նաև այն փաստը, որ թեև Հայաստանի հեռուստատեսային և ռադիոհաղորդիչ ցանց ՓԲ ընկերությունը հայտարարություն էր տարածել, որ Երևանի ավականու ընտրությունների ժամանակ հիմնական լրատվական թողարկումների եւ նախընտրական գովազդի ժամանակահատվածում եթերազրկումներ չեն լինելու, սակայն պարբերական բնույթ կրող անջատումները շարունակվել են նաեւ այս ժամանակահատվածում։ Այսպես հանրային մուլտիպլեքսում հեռարձակումը դադարեցվել էր Freenews, ATV, Շանթ տեսալսողական ծրագրերի եւ օգոստոսի 28-ին, սեպտեմբերի 24-ին, ինչպես նաեւ սեպտեմբերի 11-ին օրվա ընթացքում բավականին երկար տևողությամբ։ Թեև կարծում եմ այս պահին այսքանը, շնորհակալություն։